Ինստիտուցիոնալ բարեփոխումները եւ պետության արտաքին քաղաքականության վեկտորը մեզ համար ապահովելու առաջիկայում լուրջ ֆինանսական հոսքեր նաեւ Եվրոմիությունից շուրջ 26 միլիոն դոլարի չափով ուղակի համայնքներում տնտեսական ծրագրերի իրականացման խնդրի համար եւ 54 միլիոն դոլարի չափով ուրեմն փոքր ու միջին ձեռնարկությունների զարգացման ուղղությամբ։ Սրան մենք սպասում ենք նոյեմբերի 13-ին փաստորեն Բրյուսելում ստորագրվելիք փաստաթղթի արդյունքում։ Մենք խնդիրներ ունենք այս միջոցները ստանալու եւ ուղղելու մեր համայնքներին։ Դրանք պայմաններ են, որ մենք պետք է կատարենք։ Առաջի պայմանը համայնքների ֆինանսական ծախսերի եւ մուտքերի կանոնակարգումն է։ Եվրոմիությունը այդ կարգի չափորոշիչ է մեզ համար ֆիքսել եւ մենք հունվարի 1-ից մեր բոլոր համայնքների այս խնդիրներով զբաղվելու ենք, որպեսզի օպտիմալ ծախս ունենա համայնքը այս կամ այն գործառույթ իրականացնելու եւ մուտքեր ունենա, որոնք իր ֆինանսական անկախությունն ապահովող գործոն են դառնում։